Sofia Hakopyan-ի հետ մենք ծանոթացանք 2020 թվականի ապրիլին, երբ նա առաջարկեց MediaMax-ի MK-ի համար պատրաստել թաքնված Սասուն հատուկ նախագիծը, որը պատմում էր Սասունի լեռներում ապրող կրոնափող և քրիստոնյա արաբախոս հայերի մասին. 2022 թվականի սեպտեմբերին Սոֆիան տեղափոխվեց Արցախ, որպեսզի ի տարբերություն շատերիս ոչ թե խոսքով, այլ իրականում լինի արցախցիների կողքին։ Եվ այսօր Սոֆիայի հետ խոսելու ենք Արցախում անցկացրած գրեթե 1 տարվա մասին, այդ ընթացքում նրա տեսած լավ և վատ բաների մասին։ Կարմիր թելի գործընկերն է Յորքի համալսարանի Եվրոպական կամպուս հանդիսացող City College-ը, որը Ստրասբուրգի համալսարանի հետ համատեղ Հայաստանում ներկայացնում է համաեվրոպական Executive MBA ծրագիրը, որի մանրամասներին ծանոթանալու համար կարող եք զանգահարել հեռախոսահամարով, որը տեսնում եք ձեր էկրանին։ Թաքնված Սասուն նախագծի վերջին նյութը վերնագրել էինք Սասունը, քանի դեռ մենք այնտեղ ենք, ասում այդ ժամանակ ոչ դու, ոչ ես չենք կարող ենթադրել, որ մի տարի անց 2021-ի ապրիլին անելու ենք ձայն Հադրութի նախագիծը, որտեղ պատմելու ենք Հադրութից ստիպված հեռացած մարդկանց մասին։ Ինչ-որ օրինաչափություն տեսնում ես սրանում, թե այնուամենայնիվ այն ինչ տեղի ունեցավ, չպետք է տեղի ունենար։ Զարմանալի է, բայց ես բլոկադայից դուրս գալուց հետո առաջի բանը, որ արել եմ, դա նորից Սասուն գնալն էր, մի քանի օր անց ընդամենը, և այս անգամ ինձ համար շատ հետաքրքիր էր ավելի դժվար է լինելու, թե ավելի իմաստավորված է լինելու, և ընդհանրապես ինչ եմ զգալու, դժվար էր, շատ դժվար էր, և հատկապես ես շատ դժվարանում էի նայել այնտեղի իմ հարազատներին, մարդկանց, հայերին, ովքեր այնտեղ մնացել են, որովհետև իրանց մոտ շատ այսպիսի ներքին հանգստություն կար, որ թեկուզ և մենք այստեղ ենք և դժվար պայմաններում, բայց Հայաստանը աջող երկիր է, ունի Արցախ, ունի հաղթանակ, և ես շատ այս անգամ ինձ զգում էի, չէի կարողանում գլուխս շատ բարձր քայլել, որովհետև թվում էր, թե ես չունեմ այլևս այն, ինչ ինձ որպես Հայաստանից եկած հայ կես գլուխ բարձր է դասում, իսկ իրենց թերի, հա, և հիշում եմ, որ այդ զգացողությունը Սուրբ Աղբերի գիվանք, երբ որ գնում էինք, իսկ այդ իմ նպատակներից էր բլոկադայում, իմ ուխտերից մեկն էր, որ շատ վախենում էի, որ իսկ ինչ կլինի, որ ես էլ չգնամ այդ վանք, և այս ամեն ինչ ավարտվի, ոչ լավ ավարտ չունենա, և հիշում եմ, որ գրեթե այն էմոցիոնալությունը, որ միշտ ունեցել եմ, շատ սառած էր, և այդ գյուղացին, որ մեզ ուղեկցում էր, ասեց, անցած տարի էլ էր ինչ-որ խումբեք է, բայց ձեր նման չէին, ասեց, հուզվող, էմոցիոնալ մարդիկ էին, լացում էին, ձեր նման չէին, ու ես իրան չէի կարողանում բացատրել, որ ես այդպես մի շաբաթ առաջ ամարաս եմ կորցրել, ու դրա համար լացես չի գալիս արդեն Սուրբ Աղբերիքում, որովհետև ինձ միշտ մխիթարող հանգամանք ա եղել Սասունում, որ ես չկա, բայց կա մի բան, որ կարող է դա լրացնել, և ինձ միշտ թվացել է, որ Սուրբ Աղբերիքը, այն մյուս վանքերը, այսպես ասած, մեզ ներելու են, որովհետև մենք ունենք ու պահում ենք ամարաս ու գանձասար, հիմա լուր էինք։ Իսկ մարդկանց հետ, եթե խոսել ես այնտեղ, իրենք ինչ էին ասում, ինչ-որ թեկուզ քողարկված կշտամբանքի խոսքեր լսել ես։ Մարդիկ շատ ծանր էին տանում, որպես ամեն մեկը, որպես անձնական ողբերգություն էին տանում, խոսքը այնտեղի հայերի մասին է, բավականին մեծ վերք էր իրանց համար Արցախի այլևս չլինելը։ Ես հիշում եմ, որ տարիներ առաջ պատմվածք էի գրել այնտեղի լեռներում ապրող մի հայի մասին, ով որ 90-ականներին իր բոլոր այծերին վաճառել էր և ռադիո գնելու համար, որպեսի Երևանի ռադիո բռնի և լսի, և դա նրա հետ էր կապված, որովհետև ինքը ուզում էր Արցախյան ֆրոնտից նորություններ լսել, և այդ իր կյանքում շատ մեծ իրադարձություն էր։ Այս անգամ ես այդ մարդու տուն չգնացի, որտեվ իրեն
չգիտեմ, ինչ էինք խոսելու իրար հետ, գուցե պետք էր գնալ, որտեղ ինձ թվում ա հենց իրանց հետ մեր փոխադարձ լռությամբ էինք երևի ամենալավը իրենք էին հասկանալու, բայց դեռ չգնացի, որովհետև տպավորություն էր, որ այն ժամանակ ես իրենց չակերտների մեջ ինտեգրվածներին շատ հարցեր ունեի, հիմա իրենք ինձ չինտեգրվածիս, չգիտեմ ինչ էին հարցնելու, ես ինչ էի պատասխանելու։ 2022-ի ամռանը եւս մի նախագիծ արեցինք Սահման անունով, որտեղ պատմեցիր սահմանամերձ դարձած գյուղերի մասին, կամ կիսված, հա, ինչպեսին թաղավարտներ։ Այն ժամանակ մարդիկ, որոնք ապրում են, ես հիշում եմ, հա, այդ նյութերը, չնայած բոլոր դժվարություններին, որոնք առաջացել էին իրենց կյանքում, հիմնականում այդ նյութերի հերոսները բավական լավ էին տրամադրված եւ վճռական էին տրամադրված։ Եվ ինչ ես կարծում, այդ վճռականության հետ բլոկադայի ընթացքում ինչ-որ բան կատարվեց, թե մարդիկ իրականում նույնն էին, պարզապես արդեն քաղաքական հանգամանքները, որոնք սովորական մարդկանց, հա, վերահսկողությունից դուրս էին, վերեցին իրավիճակը այնտեղ, որտեղ, ну, չասենք մարդկանց ոգին կոտրվեց, բայց մարդիկ որպես բանական էակներ հասկացան, որ ну չասենք իմաստ չունի դիմադրելու, բայց որ այդ դիմադրությունը չի տալու այն արդյունքը, որը կարող է տալ։ Մարդիկ նույն մարդիկ էին, բայց կար մի խնդիր Արցախում եւ ոչ միայն Արցախում, որ Արցախյան կոնֆլիկտի հետ կապված եւ գետնի վրա իրավիճակի հետ կապված այդ մարդկանց եւ մեզ բոլորիս ոչ վերջի ռոպեն ճիշտը չի ասվել։ Այսինքն այդ մարդիկ նույն մարդիկ էին, բայց իրենք խապված էին շատ, և բոլորը այդ զրկանքները իրականում կրել են մի պայմանով, այսպես ասած, եւ մի ցանկությամբ եւ հույսով, Արցախի բարբարով ասած, թաքի կռիվ չինի, թող այսպես լինի, թող հաց չլինի, մենակ թե հարաբերական կիսա թեկուս խաղաղություն լինի։ Եվ վերջում կարծում եմ արդեն են իրավիճակներ, որ մարդիկ հասկացան, որ այո, մեզ խափել են, և դա է, մարդիկ ինձ թվում է խափվածությունից ամենաշատն են հոգնում եւ կոտրվում։ Սպիսի հարցնեմ, հա, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոգմ հայտարարությունից հետո քո անձնական պատկերացումը ապագայի մասին Արցախի ինչպիսին էր, այսինքն դու ինչպես էիր պատկերացնում, որն է լինելու հանգուցալուծումը։ Ես վերջերս մտածում եմ այդ մասին, որ երբ ես որոշել եմ գնալ Արցախ եւ ապրել, ինչ եմ սպասել եւ ոնց եմ պատկերացրել, հասկացա, որ չունեի այդ պատասխանը եւ իսկապես ոչ մեկ չէր պատկերացնում ինչեւ վերջ։ Գիտեի, որ շատ դժվար տեղ եմ գնում, գիտեի, որ լինելու են դժվարություններ, նույն բլոկադան ոչ այդքան երկարատև, բայց հաշվի առել էի, որ լինելու է եւ այդ ճանապարհը փակվելու է միանշանակ, բարբերաբար կարող է փակվի եւ այլն, բայց ինձ մենք այս մասին երբեք չենք խոսել եւ դու էլ երևի չգիտես, որ ինձ Արցախ տանող գործոններից մեկը քո սյունակն ա եղել, պատերազմի ժամանակ գրված, երբ որ Ալիևին դիմեցիք, որ պատմեք այդ լավագույն կյանքի պայմանների մասին, որոնք նախատեսված են արցախցիների համար, եւ այդ ժամանակ հենց Հադրութը արդեն ընկել էր եւ գալիս էին տեղահանված մարդիկ եւ հումանիտար առումով փորձում էին իրենց օգնել, եւ անընդհատ ես շփվում էի իրենց հետ եւ անընդհատ լսում էի այդ պատմությունները, որ այս գյուղում մարդ սպանեցին, այստեղ էսպիսի բան եղավ եւ այլն, եւ հասկանում էի, որ էթնիկ զտումն ա մեր աչքի առաջ, այն ժամանակ մեր սերնդի տեսած առաջին էթնիկ զտումն ա տեղ ունենում, եւ շատերը չգիտեն ինչ ա իրականում կատարվում, եւ այդ սյունակը կարդալով իմ մոտ զվարվեց այդ ինչ որ մի բան, որ եկեք այդ better life-ը, Ալիևի ասած, որը ինքը չեմ հիշում, որ միջազգային լրատվամիջոցի եթերում էր ասել, ցույց տանք Ձայն Հադրութի նախագծով։ Եվ այդ նախագծի նյութերը հավաքելու համար ես 2021-ի փետրվարի վերջին, մարտի սկզբին առաջին անգամ Խարվաճարի վերջորդը չհաշված առաջին անգամ գնացի հետ պատերազմյան Արցախ, եւ հիշում եմ, որ հետ գալուս ճանապարհին, ես հիշողությունից շատ վատ մարդ եմ, բայց այդ պահը եւ այդ զգացողությունը շատ լավ եմ հիշում, որ շատ հստակ էր իմ մեջ, որ ես հետ եմ գալու ու հետ եմ գալու ապրելու համար այստեղ, չպատկերացնելով եւ հստակ, այսինքն դեռ հստակ չէր իմ համար
ինչ է լինելու 3 տարի, 4 տարի, 5 տարի հետո, բայց շատ հստակ էր, որ ես ուզում եմ լինել այդ շրջանում այստեղ, եւ հիշում եմ, որ ընկերներից մեկը մտերիմ հարցրեց, որ լավ ես անում, որ տենց ես որոշե, բայց կարաս բացատրես ինչու։ Ասացի, չգիտեմ ինչու, բայց որովհետև երևի ես Արցախի հետ չէի այդքան շատ, երբ որ Արցախում լավ էր, ուզում եմ լինել Արցախում, երբ որ Արցախում վատը։ Ու այդպես էլ արեցի։ Բլոկադայի առնվազն երկրորդ կեսից իմ համար արդեն հստակ էր, որ լավ տեղ չենք գնում եւ որ արդեն անդառնալի փուլում ենք։ 3 սյունակ ես դու գրել բլոկադայի ընթացքում եւ մի քանի մեջբերում անեմ։ Առաջինը կոչվում էր զրոյական կետն ու շրջապակված ապրիլի 24-ը եւ գրում էր, որ մենք վերադարձել ենք կոնֆլիկտի զրոյական կետին, շեշտում եմ ոչ թե անդառնալի, այլ զրոյական կետին։ Ճիշտ է, շատ հեշտությամբ կարող եք ամարթեն մտնում է անդառնալի փուլ ամեն օր ու ամեն ժամ, բայց բուժման համար միշտ նախ ճիշտ ախտորոշում տալու անհրաժեշտություն կա։ Այդ պահին, հա, քո կարծիքով ճիշտ ախտորոշումը ո՞րն էր։ Զրոյական կետում լինելը եւ նախորդ 30 տարվա մեջ Արցախը որպես մեր ուզած եւ մեր երազած պետություն չկայացնելը, այսինքն ցավալի է, որ տաբու էր մինչեւ վերջել խոսել այդ խնդիրներից, որոնք կային ներսում, եւ իսպար բացակայում էր կոնստրուկտիվ քննադատությունը, որովհետև մարդիկ վախենում էին այդ ձայնը բարձրացնել, որովհետև առանց դա էլ վատ վիճակում էր Արցախը, առանց դա էլ, այսինքն թվում էր, որ այնքան խնդիրներ կա, եւ հիմա խոսել, որ Արցախում չկա կայացած բանակից բացի, իմ կարծիքով չկա կայացած ոչ մի ինստիտուտ, կա կադրերի խնդիր, կա լուսաբանման խնդիր, ես մինչեւ հիմա էլ բարբերաբար ասում եմ, որ ներսից մենք, այդ թվում ես եւ իմ բոլոր գործընկերները տապալել ենք բլոկադայի լուսաբանումը։ Ինչքան որ դա անհատներից չէր նաեւ կախված եւ կան ուղղակի էլի ինստիտուցիոնալ խնդիրներ, որոնք չարվեցին, բայց շատ ես կարևորում էի ներսից այդ ինքնակնդատության համարձակությունը, որը իմ համար շատ քիչ էր կամ բացակայում էր։ Ախտորոշումը տալը դա էր, որ ցավոք այո, առանձին դրոշ եւ օրներ Արցախ ուներ, բայց մնացած ամեն ինչ, ինչ որ պետք էր պետություն դառնալու համար, ցավոք չուներ, սկսած ինստիտուտներից։ Կարծում եմ ամենակարևոր ախտորոշումը հենց այդ հոդվացի վերջում կար։ Զրոյական կետում ենք, որովհետեւ արդեն իսկ շրջապակված Արցախում հնարավոր է, որ հիվանդանոցում արյան պարզագույն անալիզ հանձնելու համար անհրաժեշտ նյութ չլինի, սակայն ինչ որ մեկի քավորի շնորհիվ կողքի խանութում կարող է անանաս եւ սնիկերս վաճառվել։ Սենը մարդ ունեցել գրելու, ու բնականաբար դու ներսից ես տեսել շատ ավելի լավ եւ շատ ավելի իրավունք ունես դրա մասին խոսելու, բայց մարդը, պարզ մարդը, ինքը ոնց որ ես բոլոր քաղաքական, աշխարհակաղաքական մեր ձգտումների մեջ մենակ մնաց, եւ ըստ էության ես շատ եմ մտածել եւ շարունակում եմ մտածել, հա, մենք որ ասում ենք Արցախը մերն էր, ինչ էինք մենք ցանկանում, եւ կարծես թե ցանկանում ենք, որ այնտեղ ապրող բոլոր մարդիկ հնարավորություն ունենան խաղաղ եւ երջանիկ ապրել, բայց այդպեսի sense հավաքական պատկերացում մենք ունենք, հա, առանձին վերծված մարդիկ իրենց բոլոր հոգսերով, այս անարթարությունների միջով անցնելով կարծես դուրս էին մնում մեր հայացքից, եւ այնինչ եղավ վերջին օրերին, հա, արդեն վերջին պատերազմից հետո այդ ահավոր պայթյունը, երբ մարդիկ ճարահատյալ ուղակի դուրս բրցնելու բան էին, եւս դրա ապացույցներ։ Բայց եւ միշտ թվում էր, որ Արցախում որպես եւ ավելի փոքր միավոր եւ այդպես ավելի համախմբված այլ կերպ պետք է լիներ եւ ի տարբերություն Հայաստանի, բայց կյանքը ցույց տվեց, որ փաստորեն այնտեղ էլ էր առանձին վերծված մարդը, ոնց որ անտեսված։ Ինձ թվում է, մենք մեր հազարամյա սպասումները, կոմպլեքսները բոլորը փաթաթել էինք Արցախի ուսերին եւ սպասում էինք, որ բոլոր արցախցիները պիտի մինչեւ վերջ ձգտեն հերոսանալ,
պիտի անպայման բոլորը լինեն այնքան քաչ եւ այնքան դիմադրող, որ չվախենան, անգամ կարծեմ պետնախարարներ Արցախի արդեն նախկին Գուրգեն Ներսիսյանը ասել, որ մենք մեր պապերը նախընտրել են սոված մահանալ, բայց չհանձնվել, չգիտեմ չհանձնվելը այդ առումով կոնկրետ ինչ կոնտեքստում էր, բայց ինձ թվում է շատ կարևոր դաս էր մեզ Արցախը եւ Արցախի շուրջ վերջին իրադարձությունները այն առումով, որ մենք պիտի այլևս փորձենք դառնալ ավելի մարդակենտրոն հասարակություն, ավելի գնահատենք անհատին իր անձնական դրամայով, որովհետև իսկապես այն մարդիկ անգամ, ովքեր Արցախում հենց իմ հետ անհատական զրույցների ժամանակ այդ նույն սկզբունքներն էին բարձրաձայնում, որ չէ, ախր այս ամեն ինչը, ախր մենք այսքան տարի, ախր ոնց թողնենք, ոնց գնանք, այդ նույն մարդիկ վերջում հասկացան, որ իրենց և իրենց երեխաների և կողքինի կյանքից կարևոր ոչ մի բան չկա։ 2020-ին մենք կարծում եմ այդ նույն դասերը ստացել ենք գերիների առումով, որտեղ մենք մի հասարակություն էինք, որտեղ ընդունված էր կարծել, որ շատ կներեք, լավ տղանգերի չի ընկնում, եւ մենք վերջում դարձանք հասարակություն, որը արցունքով ու ծափերով ադիմավորում իր գերի երեխաներին, որոնք ունեին իրավունք ապրելու եւ ունեին այդ իրավունքը որոշելու, պայթեցնել իրենց այդ պահին, թե ապրել եւ մեղավոր չեն, որ նախընտրել են ապրել։ Եվ մյուս քոսյունակում, որը արդեն հուլիսի վերջին էիր գրել, ճանդամի ճանապարհը կամ կրկնակի շրջափակվածները, եւ այդտեղ գրում էիր, որ մեջբերում էիր, հա, 22-ամյա արցախցի աղջկան, ով ասել էր, որ ուսման նպատակով Երևան մեկնողները երբեմն իրենց ստիպված են լինում զգալ որպես խողտակվող նավից փախչող առնետ, հա, ըստ էության շարուն քիչ առաջ ասացիր արդեն դա, եւ գրել էր նաեւ, որ այդ դուրս գալու, հա, այդ ձեռմինը ինքը եւս դարձել է այդպիսի ինչ-որ մի խարան, հա, որը Երևանում նստած բավական լավ պայմաններում մարդկանց համար իհարկե հեշտ է այստեղից նման բնորոշումներ տալ։ Մենակ Երևանում նստածների կողմից չէ, հենց Արցախի ներսում դա շատ նաեւ տաբու թեմա էր եւ բավականին նոր բառ պիտի օգտագործեմ, բուլինգի էին ենթարկվում, ատելության խոսքի էին արժանանում նաև հենց հասարակության ներսից մարդիկ, ովքեր մինչ ռազմական գործողությունները համարձակվում էին ասել, որ այո, առնվազն են մարդիկ, ովքեր որոշել են դուրս գալ անվտանգության, առողջության եւ այլ խնդիրներից ելնելով, պիտի այդ իրավունքը նրանց տրվի։ Եվ ես այդ մարդկանցից մեկն եմ, որը մայիսին մոտավորապես անցակետի դրվելուց հետո այդ որոշումը կայացրել եմ, եւ անգամ իմ շրջապատի ներսում բավականին դժվար էին այդ խոսակցությունները, եւ պարբերաբար պիտի բացատրեիր, որ այդ կապ չունի Արցախը սիրել չսիրելու հետ, եւ դու պակաս չես սիրում, եւ դու պակաս ապրումներ չունես։ Ես հիշում եմ այդ օրը, երբ որ 4 ամիս անց, սեպտեմբերի 13-ին կարծեմ ինձ զանգեցին խաղապահների գրասենյակից ու ասացին, որ քո հերթը վերջապես հասել եւ դու պիտի գնաս, այդ իմ կյանքի ամենադժվար եւ ամենավատ օրն է եղել իսկապես։ Ես շատ լուրջ նստած մտածում էի գնալ թե չէ։ Այն դեպքում, երբ որ 4 ամիս իմ այրիկին ստեղ սպասում էր, 4 ամիս ես այդ հերթին սպասել եմ, սկանդալներ եմ արել կառավարության ներսում, որտեղ տեսնում էի, որ մարդիկ ինձնից ուշ դիմում գրած գնում են ծանոթով եւ այլ հնարքներով, իսկ ես դեռ էստեղ եմ, եւ այլն եւ այլն։ Մի քիչ Արցախի ներսում նաև դա այդ խոսույթը ձևավորվելա դուրս գալու մասին 90-ականներից, որովհետև 90-ականներին շատ բնակավայրեր պահվել են հենց նաև դրա շնորհիվ, որ կանայք եւ երեխաները մնացին ներսում, եւ բոլորս գիտենք Մոնտենա անգամ այդ մեթոդը կիրառել, մարտունից դուրս չի թողել, մարդկանց եւ անդադար օրինակներն էին վերում, մինչեւ 2020-ը հադրութեցիներն էին բոլորը ասում, որ հադրութավեշմինը դուրս չի եկավ, եւ այլն եւ այլն, բայց պետք էր, չկային մարդիկ, ովքեր կբացատրեին արցախցիներին, որ 90-ականների իրավիճակը եւ հիմա բավականին տարբեր է, եւ նորից հետ են գալիս առաջին հարցին, որ մարդկանց ճիշտը ինչ է, վերջ բացատրող չկար, ուղղակի։ Ես ուզում եմ խոսենք նաև Ռուբեն Վարդանյանի մասին, 22 թվականի սեպտեմբերին, եւ դու գնացիր Արցախ, եւ ինքը գնաց Արցախ, եւ ես կարող եմ իհարկե սխալվել, բայց ես տպավորություն ունեմ, որ
իր այն առաքելությունը, որը ինքը մեկնել է, իսկ ես ցանկանում եմ հավատալ, որ իր առաքելությունը իսկ սկզբանե բարի եւ ազնիվ առաքելություն էր, բայց կարծես թե չընդունվեց արցախցիների կողմից եւ տպավորություն կա, որ մարդիկ կամ չհավատացին մինչեւ վերջ, որ ինքը ունի ինչ որ ազնիվ մղումներ, կամ նորից ելնելով տեղական առանձնահատկություններից իրեն որպես այնուամենայնիվ օտար էին ընկալում, քո կարծիքով այնտեղ ապրելով, կամ միգուցե ինքը ինչ որ բաներ ճիշտ չարեց եւ այլ կերպ պետք է վարվեր, որովհետև կար մի շրջան, որ թվում էր, որ այո, ինքը կարողանա ինչ-որ բան արմատապես տեղում փոխել, բայց մի քանի ամիս հետո անց, մենք տեսանք, որ դա չստացվեց, քո կարծիքով որն էր պատճառը կամ միգուցե պատճառները։ Ես առաջի մտքի հետ չեմ համաձայնվի, որ չընդունվեց ինքը եւ իր գաղափարները, որովհետեւ ներսից ակնհայտ էր, որ կար բաբականին մեծ ոգևորություն Արցախի հասարակության ներսում, թարմության այդ վերաբերյալ, նաեւ որովհետեւ Ռուբեն Վարդանյանը մենակ չէր եկել եւ իր հետ բաբականին մեծ թիմեր բերել, ընդհանուր միջև լրատվամիջոցներ, որոնցում նաեւ ես էի աշխատում եւ տեսնում էի իմ գործընկերների մեջ այդ ոգևորվածությունը, որ կան նոր թարմ կադրեր են գալիս եւ կարիք կար բոլոր ոլորտներում դրսից կադրերի այդ ուղղորդման, թե կուզնեմ պրոֆեսիոնալիզմի առումով, եւ չէ, ընդունվեց, բավականին ընդունվեց մարդիկ, նաեւ Ռուբեն Վարդանյանին որպես օտար չէին ընկալում, որովհետեւ առաջին անգամ չէր ինքը Արցախում ինչ-որ բան անում եւ կար բավականին շատ նախագծեր կար եւ կար ինչ-որ շրջանակ, որ իրեն ընկալում էին եւ ընդունում էին, եւ ժողովուրդը բավականին ոգևորված էր։ Ավելին, ինձ թվում է, իր պաշտոնը լքելուց հետո կար կոտորվածություն եւ հիասթափություն մարդկանց մեջ, ինչու այդ կոտորվածությունն ու հիասթափությունը չդրսեւորվեց ավելի բարձրաձայն, եւ մարդիկ, ես սպասում եմ, օրինակ, որ դուրս կգամ փողոց, անկախ նրանից, որ ես չունեի որևէ քաղաքական կողմնորոշում, բայց զուտ տեսնելով, որ մարդիկ ցանկանում են այս մարդուն տեսնել այդ պաշտոնում, բայց ինչու դուրս չեն գալիս այդ դեպքում, ընդ որում ես չգիտեի ես իրանց հետ դուրս կգամ թե չէ, բայց ինձ զարմացնում է, որովհետև ես տեսնում էի ինչքան շատ աջակցություն ունի ժողովրդի շրջանում, ինչու դուրս չեկան մարդիկ փողոց եւ ինչու հեշտ մարսեցին, հա, այդ հերացումը, ինձ համար հարցը դա է ավելի շատ։ Ինձ թվում է, որտեղ Արցախը ամեն դեպքում, ես միշտ ասում եմ, Արցախը հասարակություն չէ, Արցախը օջախ է, եւ լավ եւ վատ դրսեւորումներով, եւ շրջանակը շատ նեղ է, փակ սոցիում է, եւ կապերը շատ էլի նեղ են, եւ դրա համար նաեւ կոռուպցիոն համակարգն է շատ ճկուն եղել, որովհետեւ բոլորը իրար ճանաչում են, բոլորը, այսինքն ինքը օջախ է իսկապես, գուցե այդ օջախային մտածողությունն է նաեւ խանգարել, որպեսի մարդիկ ավելի բարձր դժգոհեին, գուցե նաեւ իրավիճակը, որը շրջափակված էինք եւ բոլորը իսկապես վախեցած են, եւ նաեւ վախեցած էին այդ նույն թաքիկ ռիվչինի, միայն թե այս ամեն ինչը չվերածվի ավելի վատ բանի, գուցե դրանով։ Բլոկադայի ամբողջ ընթացքում, որը դու Արցախում անցկացրել ես, մարդկանց համար, ну ենթադրում եմ, որ երևի կար ինչ-որ դինամիկա, միգուցե փոփոխվում էր, բայց որն էր ընդունելի, քիչ թե շատ ընդունելի լուծումը, որոնց քո կարծիքով ոչ թե քաղաքական գործիչները, ոչ թե նախագահը, պետնախարարը, պատգամավորները, այլ սովորական մարդիկ համաձայն կլինեին, ըստ էության նկարագրել ես արդեն, միայն թե պատերազմ չլինի, կռիվ չլինի, բայց կարծում եմ մարդիկ հասկանում էին, որ դա ինչ-որ մի իրավական ձևակերպում պիտի ունենա, ու կոպիտ ասած, հա, ինչ որ ձևով ինքնավարություն Ադրբեջանի կազմում մարդկանց համար հոգեբանորեն կարող էր ընդունելի լինել, թե դա կարմիր գիծ էր սովորական մարդկանց մասին։ Միանշանակ կարմիր գիծ էր, ինձ թվում է, մարդիկ ցավոք չէին պատկերացնում մինչև վերջ իսկապես ինչ է սպասվում, մինչև վերջ շիրոպեն կային մարդիկ, ովքեր հույս ունեին, որ ամեն դեպքում հարաբերական խաղաղությունը գոնե մինչև 2025 կտևի, որովհետև կարոսների ներկայությունը, այսինքն սա շատ ակնհայտ էր, որ դեռ մարդիկ հույսեր կապում էին, ինչքան էլ որ հիասթափված էին առնվազն փառուխի դեպքերից հետո եւ բլոկադայի ընթացքում էլ, որտեվ նույն ռուս խաղապահների ուղաթիռից էին իջնում այդ ծխախոտը, որը վաճառվում էր կարծեմի բլոկը 25-ից 35,000, հա, այսինքն մարդիկ դա տեսնում էին եւ մարդիկ բնականաբար հիասթափություններ ունեին, բայց անվտանգային առումով առնվազն մեծամասշտաբ հարցակումից խուսափելու հավատը ունեին,
Եվ քանի որ Արցախում բավականին սովոր են ապրել այդ ինքնապահպանման ռեժիմի մեջ 30 տարի, հա, եւ անդադ այդ համեմատականները կային 90-ականների հետ, որ էլի եղել ենք շրջափակված, եւ քանի որ էլի գալիս ենք դրան մարդկանց ճիշտը ոչ մեկ չէր համարցակվում ասել, ինձ թվում է մարդիկ ինքնահոսի էին դա իրականում թողել, որ դե էլի ապրել ենք այսպիսի բաներ, մի օր մի լույս կբացվի։ Այսինքն, ըստեղության ոչ ռացիոնալ մոտեցում էր։ Քո վերջին սյունակը, որը արդեն հոկտեմբերի 28-ին էիր գրել, արդեն երբ ամեն ինչ տեղի էր ունեցել, կոչվում էր «Մեր և Արցախի մասին այդպես էլ չլսված դյուզը»։ Եվ ես հիշում եմ, որ ընթերցողներից մեկը այս հոդվածի մեկնաբանություններում գրել էր, որ ամեն ինչ ճիշտ է ասում, բայց ունակ Լևոն Տեր-Պետրոսյանը 97 թվականին այդ ամեն ինչը արդեն ասել էր, և հեղինակը այդքան էլ իրավացի չէ, որ որևէ մեկը չի ասել։ Համաձայն ես նման մոտեցմանը, թե դու այնուամենայնիվ դա ի նկատի չունեիր, այսինքն ոչ թե զուտ քաղաքական, այլ դա կրկին դառնալով այդ սովորական մարդկանց հետ հարաբերվելու այդ ունակությունը, չգիտեմ, ցանկությունը, կարողությունը չունենալն էսի նկատի ունեցել։ Երկու առումով էլ նկատի եմ ունեցել, այսինքն եւ քաղաքական, եւ երկրորդ մասով, եւ հատկապես բլոկադայում, որտեղ ես բլոկադայում հույս ունեի, որ վիճակի ծայրահեղությունը գոնե կստիպի սթափվել այն շրջանակներին, որոնք պատասխանատու են այդ ճիշտը ասելու, եւ մարդիկ կհասկանան, որ ռուսի ասած դալշն եկուտը, հա, այսինքն այլևս կյանքերի հետ ենք խաղում եւ կա իսկապես վտանգ ցեղասպանության շատ ուղիղ, հա, եւ ես էթնիկ զտում տերմինը ի դեպ չեմ ընդունում, որտեւ իմ կարծիքով իրավական մասով ինքը զուտ ստեղծված է ցեղասպանության պատասխանատվությունը թեթևացնելու համար, բայց այն ինչ որ մենք ապրում ենք, մենք ունենք նաև մեդիա մաքսում հոդված բլոկադայում ծնվածները եւ չծնվածները, այդ ամեն ինչը որ մենք ապրում ենք, դա ՄԱԿ-ի կոնվենցիայով շատ հստակ ամրագրված ցեղասպանություն է, եւ ես հույս ունեի, որ գիտակցում են դա վերին շրջանակներում, բայց չեն գիտակցում, որովհետեւ իրենց տանը բլոկադա չէր։ Շատ է գրվել, խոսվել, քննարկվել այդ վերջին, հա, իշխանապողությունը, որ Արցախում տեղի ունեցավ ըստ էության վերջին պատերազմից մոտ երկու շաբաթ առաջ, քաղաքական վերլուծության ակնկալիք չունեմ, բայց քո կարծիքով դարձյալ նայելով սովորական պարզ մարդկանց աչքերով, ի՞նչ էր դա, եւ արդյոք դա կարող էր ինչ-որ բան փոխել, թե դա արդեն փրփուրներից կախվելու նման մի բան էր։ Ինձ թվում է բավականին հանցավոր անգիտակցության մասին ենք խոսում, որովհետեւ ինչքան էլ բոլորս դժգոհ էինք, իսկ ակնհայտ բոլորն էին դժգոհ բլոկադայի մեծ մասը ղեկավարած Արցախի նախկին իշխանություններից արդեն, այդ իրավիճակում հաշվի առնելով նաև Ադրբեջանից եկող շատ հստակ ազդակները, որ դա տանելու է իրենց համար արդեն լեգիտիմացվող ագրեսիայի, սա շատ ակնհայտ էր, եւ կարծում եմ, որ ինքը արկածախնդրություն էր բավականին հանցավոր։ Եվ դարձյալ, հա, երբ ասում ենք, որ մարդկանց ճիշտը չէին ասում, ո՞րն էր այդ ճիշտը։ Գոնե բլոկադայի վերջին շրջանում ճիշտ այն էր, որ պետք է ինչ-որ ձևի ինտեգրվել, եթե, այսինքն կամ ինչ-որ ձևով ինտեգրվել, կամ արտագաղթել, ոնց որ ոսկե միջին չէր մնում։ Ես կարծում եմ երեք տարբերակ կար, եւ դա շատ ակնհայտ էր, եւ բոլորի համար էր ակնհայտ, որ Արցախը կամ ինտեգրվում է Ադրբեջանին, որը պարզ էր, որ արցախցիները չեն ընդունելու, եւ այնտեղ ապրող որևէ մեկս չէինք ընդունելու, կամ խաղաղ էվակուացիա է տեղի ունենում տարհանում, կամ լինում է ագրեսիա ռազմական, որն էլ տեղի ունեցավ, ցավոք տարան այս երրորդի ուղղությամբ։ Ես կարծում եմ, ուղղակի բոլորը վախեցան, այն մարդիկ, ովքեր պատասխանատու էին այդ ճիշտը ասել, քաղաքական վերնախավի մասին խոսքը, ուղղակի ամեն մեկը վախենում էր վերջնական պարտությունը իր վրա վերցնել եւ կարող լինել այդ վերջնական պարտության պատասխանատվության։ Իսկապես ոչ մեկ չհամարցակվեց կանգնել ու արցախցիներին ասել, որ սա վերջնա, եւ կամ դուրս ենք գալիս, կամ այն երկու սցենարն է։ Այսինքն խնդիրը ոչ թե նրանում է, թե այս երեք սցենարներից ես որն եմ ավելի
pakas khelamit cam avel khelamit hamarom, այլ որ կար այս երեք սցենարը եւ ընդհանրապես բաց տեքստով ոչ մեկ այս չզգուշացրեց մարդկանց եւ չասեց, որովհետեւ այո, 90-ականներից այդ ամեն ինչը կրած, չգիտեմ, Տիկին Վարդուհին, որը աշխատում էր Ստեփանակերտի X մանկապարտեզում, ինքը կարող է իրեն թույլ տալ դա չգիտակցել, բայց մարդիկ, ովքեր պատասխանատուն էին այդ ամեն ինչի եւ ունեին լծակներ իրավիճակը տանելու այս կամենուղությամբ, իրենք պարտավոր էին այսքանը գիտակցել։ Ես այն ամեն ինչ տեղի ունեցավ եւ վերջին 3 տարիներին եւ ինչ որ տեղի ունեցավ սեպտեմբերին, իհարկե դա ողբերգություն է, բայց իմ համար կարծում եմ ամենամեծ ողբերգություն, ու ես անընդհատ դրա մասին մտածում եմ, որ դա այն մոտ 200 տղաներն էին, հա, որ զոհվեցին վերջին պատերազմում, այսինքն կենաց մահուկրիվ տվեցին, կարծում եմ գիտակցելով, որ այսինքն այլևս որևէ բան չի փրկվելու, այո, իրենց պարկներ, իրենց զինվորական պարկներ, տղամարդու պարկներ, այդ կռիվը տալ եւ բավականաչափ մեծ զոհեր պատճառել նաեւ թշնամուն, բայց եւ ինչ տեղի ունեցավ, այդ տղաները զոհվեցին, փաստորեն իրենց հապճեպ ուղարկավորեցին եւ այնուհետեւ բոլորը թողեցին եւ հեռացան, հա, Արցախից, եւ կարծում եմ, որ սա մի մաս, այո, որ եւ հատուկ են հրապարակումներ եմ տեսել այդ տղաների սխրանքների մասին, այսինքն մարդիկ սխրանքներ գործեցին, բայց ինձ անգլերեն բան կա, չէ՞, Germinka Ansang Heroes, ծուր այդ մարդիկ իմ համար այդ դա որևէ կերպով չեմ կարողանում մարսել։ Ես նաև Հայաստանում շատ արձագանքներ եմ լսում, հատկապես երբ որ հրապարակվեց ծավալը հանձնված զենքի եւ այլն, բավականին այսպես սուր, մի քիչ չգիտակցված արձագանքներ, որ ախր ոնց տենց հանձնեցին, եկան, մի օր չտևեց, մի օր չդիմացան, ես պիտի ասեմ, որ որպես մարդ, ով հետպատերազմյան Արցախում ապրելով գիտի հետպատերազմյան Արցախի սահմանները, և գիտեր 9-10 ամիս զորքը ինչի միջով էր անցնում, և որովհետև այդ նույն սովը, այդ նույն հացի հերթերը, զինվորներ էր դրա մեջ, իդեպ զինվորները ժամից ավել շոգ քաղաքով առանց տրանսպորտ գնում էին աշխատանքի, զինվորները մինչև գիշերվա առավոտվա 4-5-ը իրենց երեխաների համար հացի հերթում էին, և այդ զինվորներն են 24 ժամ դիմացել, չգիտեմ, քանի ապատիկ իրենցից ավելի ուժեղ բանակի դեմ, եւ ես որպես մարդ, ով հետ պատերազմյան Արցախի սահմանները գիտեմ, ես երբեք չէի ակնկալում, որ ՊԲ-ն 24 ժամ կարող է դիմանալ, իսկ ինձ համար այդ իսկապես ģեր սխրանք էր, եւ ես ուզում եմ, որ սա մենք հատկապես նշենք, որ իսկապես անհնարինն են արել եւ մինչեւ վերջ են իսկապես արել, որովհետեւ ուղղակի վիզուալ մարդիկ չեն պատկերացնում այդ սահմանները, իմ համար ես միշտ ասում էի, որ աստված չանի, եթե այդ գիծը հատվի եւ պատերազմ լինի, 2 ժամ է տևելու Ստեփանակերտը գրավել, բայց տևել է 24 ժամ, եւ իդեպ հիմնականում ճանապարհներն էին տարբեր համայնքների միջև կտրել, եւ դա էր ամենախոցելի կետը, դիրքային առումով ասել, որ շատ էսպես ջախջախիչ հաղթանակին գրել ադրբեջանցիները, իրավիճակից տեղյակ մարդիկ գիտեն, որ այդպես էլ չէր, այսինքն։ Եվ Մոնթեին դու հիշեցիր եւ իր խոսքը, հա, որ գործնելով Արցախը շրջելու ենք մեր պատմության վերջին էջը, հիմա ինչ կարող ենք անել, որ այդ խոսքը իրականություն չդառնա։ Ես կարծում եմ, երբ որ մենք խոսում ենք մեր 5000-ամյա պատմության մասին, մենք պիտի հիշենք, որ այդ 5000 տարին չի անցել ամբողջ հաղթանակներով, պետք է հիշենք, որ աշխարհում կան բազմաթիվ երկրներ, որոնք շատ ծանր բարդությունների միջով են անցել եւ ունեն այդ դառը փորձը, եւ նաեւ դրա միջոցով են ոտքի կանգնել։ Ես ուզում եմ եւ երազում եմ, որ մենք դառնանք այդ երկիրը, որը որ թողների ինձ Մոնթեին, բայց ոչ թե այդ բարդության պատճառով շրջել է իր վերջին էջը, այլ լինենք այն երկրների շարքում, որոնք այդ դարը փորձից ելնելով ոտքի են կանգնել եւ դարձել են ավելի լավ երկիր։ Դա ինչքան էլ հիմա հնչում է շատ անիրական, բայց եթե մենք համաշխարհային պատմությունը մի քիչ լավ ուսումնասիրենք, այսպիսի եւ շատ ավելի ցավալի պարտությունների միջով անցել են բազմաթիվ երկրներ, այդ թվում երկրներ, որոնք հիմա մեզ համար օրինակ են, ցուցիչ են եւ
հիացմունքի առարկային։ Ես հույս ունեմ, որ Հայաստանի ժողովուրդը, շեշտում եմ ժողովուրդը, այդ կամքը եւ իմաստությունը ունենալու է, ու մի քիչ էլ հետ է նայելու, որ չգիտեմ 5000 տարվա մեջ քանի 100 անգամ ենք մենք սենց բանի միջով անցել, բայց անցել ենք։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։